Մեր եթերը շարունակվում է մեր հերթական հարցազրույցով, մեզ տեսակապով է միացել քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանը։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Բարև ձեզ։ Իրան ունեցանք երկու օրվա մեջ բավականին հետաքրքիր երկու այց, պաշտպանության նախարարը մեկնեց այնտեղ Սուրեն Պապիկյանը և մեկնեց փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը, ընդհանուր առմամբ բավականին լուրջ ներկայություն ունեցանք այնտեղ և լուրջ բանակցություններ, այդ թվում նաև երկրի նախագահի մակարդակով Մոհամադ Ռայսի հետ Սուրեն Պապիկյանը հանդիպեց։ Այս ամենը ինչի հետևանք է, ինչ ենք մենք ակնկալում Իրանից այսօր և ինչ է ակնկալում Իրանը մեզանից։ Նախ պետք է մենք հասկանանք, որ այսօր ամբողջ աշխարհում և փոքր և մեծ երկրները մտահոգված են իրենց անվտանգությամբ, իսկ անվտանգությունը իր հերթին բնականաբար կախված է նաև աշխարհակահայական զարգացումներից, և երկրները փորձում են իրար հետ փորձել լուծել այն ընդհանուր մարտահրավերները, որոնց հանդիպում են, և այդ երկրների շարքում են նաև այն երկրները, որոնց հետ դիվանագիտական շփումներ ունեցավ Հայաստանը, նաև Հունաստանն է և Եգիպտոսն է, և բնականաբար մեր հարավային հարևան Իրանը, և այդ առումով ճշգրտումները հարաբերությունների, ճշգրտումները, թե ինչով կարող են օգնել իրար կամ ինչ խնդիրներ ունեն իրար մեջ հարևան երկրները, մեծ նշանակություն ունի, ես կարծում եմ հենց դա էր ընդհանուր բովանդակությունը հանդիպումների, այցերի և բանակցությունների։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ և Հայաստանը և Իրանը մեր տարածաշրջանի երկրների հետ ունեն բավականին անորոշ հարաբերություններ, ոսկ և Հայաստանի հարևանների մասին է, և կներեք այդ երի համար, ես մաձայն է կիչացնել, որպիսի մեզ չխանգարի։ Եվ այդ անորոշությունները պետք է հնարավորինս արագ հաղթահարել, որպիսի համագործակցությունը կամ գոնե բարեդրացիական հարևանությունը կարողանա իրականություն դառնալ։ Խոսքը գնում է և Իրան, Ադրբեջան, Իրան, Ռուսաստան հարաբերությունների, Իրան, Թուրքիա հարաբերությունների մասին և նույն այդ երկրների հետ Հայաստանի հարաբերությունների։ Այստեղ բավականին բարդ կոմբինացիա է երկրների, որոնք բավականին ակտիվ են և փորձում են տարածաշրջանում ուժեղացնել իրենց դիրքերը, և դիրքերի ուժեղացումը կապված է նրա հետ, թե ինչպիսի պայմանավորվածությունների կհասնես մյուսների հետ։ Մենք հիշում ենք, որ բարձրաստիճան դիվանագետը իրանական մի քանի ամիս առաջ այդ կատարեց բոլոր երկրները, որոնք ես նշել էի, և բնականաբար փորձում էր հասկանալ, թե ինչ կարող է ստանալ կամ ինչ ակնկալիքներ իրենցից, Իրանից ունեն այդ երկրները, և այդ այցերի միջոցով փաստորեն հստակեցվում են փոխադարձ ակնկալիքները և փոխադարձ առաջարկությունները, և ձևավորվում է նոր ինչ-որ մոդել հարաբերությունների մեր տարածաշրջանում, գնալով նաև ընդլայնվում։ Եթե մի երկու տասնյակ տարի առաջ մենք խոսում ենք միայն Հարավային Կովկասի մասին, այսօր երբ խոսում ենք Հայաստանի արտաքին քաղաքականության մասին և Հայաստանի գտնվելու մասին որևէ տարածաշրջանում, ներձավոր արևելքը նույնպես փաստորեն այն մասն է գլոբուսում, որտեղ Հայաստանը ունի անելիքներ և ունի խնդիրներ, որոնք պետք է լուծվեն։ Մենք հիմա բնականաբար չենք կարող պատկերացնել, թե ինչպիսի մանրամասների են անդրադառնում մեր պաշտոնյաները Իրանի գործիքերների հետ, բայց որ ընդհանուր առմամբ օրակարգը այն է, ինչ ես փորձեցի ընդհանուր բառերով նկարագրել, դա կարծում եմ ակնհայտ։
Ըստ թուրքական արգործնախարարության կողմից հրապարակված տեղեկատվության, Թուրքիան եւ ԱՄՆ-ն պարտավորվել են համատեղ աշխատել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հասնելու ուղղությամբ։ Այս ցա արձանագրվել է Ֆիդան Բլինքեն հանդիպման արդյունքներով։ Ինչ է սա նշանակում մեզ համար եւ ինչու հենց այդպիսի որոշում ընդունվեց ըստ ձեզ։ Նպատակը ո՞րն է։ Նո սա կարծում եմ բավականին հեշտ հարց է, այդքան էլ բարդ հարց չէ, որտեղ մենք տեսնում ենք, որ Թուրքիան փորձում է բարելավել ԱՄՆ-ի հետ հարաբերությունները, որոնք բավականին փչացել էին 2-3 տարի առաջ, ինչը պայմանավորված է մասամբ նաև Թուրքիա-Ռուսաստան մերձեցություն հետ, բայց նաև այն ժամանակ դեռ երբ Թուրքիայում ակնկալվում էին նախագահական ընտրություններ, բոլոր փորձագետները խոսում էին նրա մասին, որ վաղ թե ուշ Թուրքիան պետք է վերադառնա ինտենսիվ համագործակցության ռեժիմին ԱՄՆ-ի հետ, եւ դա պայմանավորված է եւ նրանով, որ Թուրքիան երկրաշարժից հետո կարիք ունի տնտեսական աջակցության եւ այն ծավալի տնտեսական աջակցություն, որը պետք է այսօր Թուրքիային կարող են տրամադրել ոչ շատ երկրներ, լավագույն դեպքում դա ԱՄՆ-ն է, Եվրամիությունը եւ Արաբական աշխարհը, բայց Իսրայելի շուրջ վերջի զարգացումները ցույց են տալիս, որ բավականին լուրջ չակասություններ կարող են լինել Թուրքիայի եւ Արաբական աշխարհի միջեւ, կախված Թուրքիայի դիրքորոշման հետ, եւ դա ենթադրում է, որ ավելի մեծ շեշտադրումներ պետք է դրվեն Թուրքիայի հարաբերությունների վրա արևմուտքի հետ, եւ այստեղ նաեւ կան անվտանգային հարցեր, այստեղ նաեւ կա F-16 կործանիչների մատակարարման խնդիրը Թուրքիա ԱՄՆ-ից, և այլ ծրագրեր ռազմավարական, որոնց շուրջը կան նախնական պայմանավորվածություններ, բայց արգելակվել էր պրոցեսը հենց այն պատճառով, որ Թուրքիան սրտացնում էր իր հարաբերությունները Ռուսաստանի հետ և կատարում էր քայլեր, որոնք չէին կարող ողջունվել հավաքական արևմուտքի կողմից. Բայց քանի որ որոշակի վերադարձ կա Թուրքիայի ԱՄՆ-ի հետ հարաբերությունների ուղղությամբ, ԱՄՆ-ն հնարավորություն է ստացել նաև ինչ-որ բան հուշել կամ ինչ-որ բան պահանջել Թուրքիայից, և այդ օրակարգը ես կարծում եմ բավականին բազմազան է, սակայն դրանում իր տեղը ունի նաև Արավային Կովկասում իրավիճակը և մասնավորապես հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Բնականաբար այդ պահանջները կամ խնդրանքները ԱՄՆ-ի այնպես չէ, որ Թուրքիային հեշտ կլինի կատարել, ես նկատի ունեմ նպաստել Հայաստան-Ադրբեջան կարգավորմանը այնպես, որ հաշվի առնվեն նաև Հայաստանի շահերը, այլ ոչ թե ինչպես պնդում է Բաքուն բանակցությունները և պայմանագրերը իրացվեն միայն Բաքվի պայմաններով, և այստեղ Թուրքիայի դժվարությունը կանում է նրանում, որ Թուրքիան այդքան էլ մեծ հնարավորություններ չունի պահանջներ ներկայացնել այսօր Ադրբեջանին, այսինքն փոխադարձ խախվածությունը բավականին մեծ է, և Թուրքիան չի կարող առաջ ընգնել այն գործընթացից, որ կա Հայաստանի և Ադրբեջանի միջև, և գնալ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման առանց հաշվի առնելու Ադրբեջանի տեսակետները։ Բարդ պրոցես է միանգամից, և բարդ իրավիճակում է այսօր գտնվում Թուրքիան, գոնե հռետորաբանական մակարդակով հաշվի առնելով այն հնչելը Անտալիայի դիվանագիտական ֆորումում, Թուրքիան ցանկանում է ցույց տալ, որ բավականին շահագրգռված է և կարուցողական տրամադրվածություն ունի հայ-թուրքական կարգավորման օրակարգում, բայց ինչ անդրադարձ դա կունենա գործնականում, պրակտիկայում, դեռ պիտի սպասենք, տեսնենք, շատ ողջունելի կլինի, եթե հերթական հանդիպումը Քվեչի և Ռուբինյանի տեղի ունենա Երևանում, և այդ, որ այդ առաջարկը հնչել է հենց թուրքական կողմի շուրթերով,
da, բավականին խոստումնալից է, եւ ես կարծում եմ, որ Հայաստանը միանշանակ, անկախ նրանից, որ դա կարող է որոշ տեղերից դժգոհություններ առաջացնել, Հայաստանը պետք է այդ նախաձեռնությունը ընդունի եւ պատրաստ լինի կազմակերպել հանդիպումը Երևանում։ Դրանով նաեւ կնպաստի Հայաստանի քաղաքական իշխանությունը այն ջանքերին, որոնք գործադրվում են ԱՄՆ-ում։ Այսինքն, ես ճիշտ եմ ձեզ հասկանում, որ սա պետք է զուգահեռ գնա, հա, այդ ԱՄՆ-ի ջանքերին, եւ մենք կարծես թե այդ դեպքում ունենք թող լինի անտեսանելի, եթե Երևանում լինի անհանդիպում, բայց միջնորդ ԱՄՆ-ի տեսքով։ Այո, ես կարծում եմ, որ այդ գոնե այդ հարցում հայկական եւ ամերիկյան դիվանագիտությունները պետք է համակարգված աշխատեն, քանի որ առանց այնպիսի երկրի աջակցությամբ, ինչպիսին ԱՄՆ-ը, շատ դժվար կլինի Թուրքիայի հետ բանակցությունները վարել, ելնելով նաեւ Հայաստանի ազգային շահերից։ Եվ այդ օգտությունը, որ մենք այսօր կարող ենք ստանալ Վաշինգտոնից, ինձ թվում է վճռորոշ դեր կարող է խաղալ, այնպես որ նորից եմ կրկնում, համակարգումը ջանքերի այստեղ շատ կարևոր է, եւ ես հուսով եմ, որ մեր ավանդաբար բավականին սահմանափակ դիվանագիտական ռեսուրսը կբավարարի, որպեսզի մենք կարողանանք աշխատել միանգամից մի քանի ուղություններով, այսօր կենտրոնանալը միայն մեկ ուղության վրա եւ փորձելով բոլոր ապագա հաջողությունները կապել այդ մեկ ուղության հետ, որը միգուցե ամենակարևորը թվա, դա դժվար թե տա անհրաժեշտ արդյունքներ։ Ըստ ձեզ, այն հայտարարությունը, որը արվել է Ադրբեջանի փոխվարչապետ Մուստաֆաևի գրասենյակի կողմից, որտեղ պահանջել են Հայաստանից անհապաղ 4 գյուղ, 4-ն էլ հետո, սա ինչ է, ինչ է ընկած այս ամենի հիմքում, ինչ քաղաքականություն, ինչու հենց հիմա արվեց այդ հայտարարությունը։ Մենք կարող ենք իհարկե դա դիտարկել որպես Բաքվի կողմից որոշակի փողզիջում, քանի որ մենք մինչ այդ լսում ենք պահանջը անմիջապես վերադարձնել 8 գյուղեր, այդ թվում նաև 4 անկլավային, եւ առաջարկը սահմանապակվել 4 գյուղերով հիմնավորում է Բաքվի կողմից նրանով, որ այդ 4 գյուղերը չեն խանգարում Հայաստանի համար կներեք կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող հաղորդակցությունների օգտագործման։ Բայց երկուստը խանգարում են եւ Վերին Ոսկեպարը եւ Տիգրանաշենը, հենց գտնվում են այդ հաղորդակցությունների վրա։ Ես ընդամենը փորձում եմ ձևակերպել այն, ինչ ասում են Բաքվից։ Այո։ Քանի որ դա չի նշանակում, որ այդ թվացյալ փողզիջումը պետք է ընդունելի Հայաստանի համար, դա միանշանակ Հայաստանի համար պետք է ընդունելի չլինի, եթե մենք ցանկանում ենք խուսափել այնպիսի ռեժիմից բանակցությունների, որոնք հիմնված կլինեն Բաքվի պայմաններին, իսկ եթե հիմնված լինի այդ պայմաններին, ապա պահանջներին վերջ չի լինելու։ Մենք դա շատ լավ գիտակցում ենք, եւ ամեն դեպքում ցանկացած պահանջ, որ ներկայացվում է կամ ցանկացած առաջարկություն, նույնիսկ այդպես եթե ձևակերպենք, որ հնչում է Բաքվի կողմից, դա պետք է դիտարկվի ընդհանուր սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքների եւ դրան շուրջ բանակցությունների համատեքստում։ Այսինքն, չի կարող միայն մեկ տեղային հարց լուծվել եւ արհամարվել մյուս հարցերը, իսկ որ այդ մյուս հարցերը առկա են եւ որ կան բազմաթիվ տարածքներ Հայաստանի ինքնիշխան տարածքներում, որոնք այսօր զարթված են Ադրբեջանի կողմից, եւ եթե դրանց մասին խոսակցություն չկա, ես դեռ չեմ ասում որոշումների մասին, հա, եթե դրան շուտ խոսակցություն չկա, ապա չի կարող խոսակցություն գնալ այն տարածքների մասին, որոնց նկատմամբ պահանջները ներկայացնում Ադրբեջանը։ Կարծես թե խոսակցություն չկա, որովհետեւ նույն Մուստաֆաևի հայտարարության մեջ նշվում է, որ Ադրբեջանը չի ընդունում այն, որ 31
գյուղի տարածք գտնվում է ադրբեջանական օկուպացիայի տակ։ Եվ արտումաշենի մասին ընդհանրապես որևէ խոսք չկա։ Եվ դա եւ այդ պատճառով ասենք Հայաստանն էլ պետք է չգնա այն սցենարով բանակցային, որը այսօր ձեռնտու է եւ առաջարկվում է Բաքվի կողմից։ Միայն համալիր լուծումը բոլոր սահմանային խնդիրների, իսկ դա այդքան էլ հեշտ գործ չէ, դա նույնիսկ սահմանափակված չէ այն հարցով, որ պետք է վերականգնվեն խորհրդային ժամանակների վարչական սահմանները, խնդիրը շատ ավելի բարդ է, քանի որ խորհրդային ժամանակների վարչական սահմանները չեն կարող լինել սահմաններ երկու պետությունների միջև, որոնք գտնվում են եւ դեռ երկար կգտնվեն հակամարտային հարաբերություններում։ Եվ այսինքն ամեն դեպքում այդ սահմանները ենթակա են փոփոխության, բայց պետք է փոփոխության ենթակին հաշվի առնելով երկու երկրների շահերը եւ սահմանամերձ գոտիների բնակչության հնարավորությունների հետ, տնտեսական գործունեություն իրականացնելու բնական ռեսուրսների օգտագործման հնարավորությունների հետ եւ բազմաթիվ այլ հարցերի, որոնք պետք է լինեն օրակարգում։ Եվ քանի որ գործընթացը շատ բարդ է, չի կարելի ինչ որ լուծում առաջարկել, որը հենց հիմա պետք է իրականացվի եւ իրենից ներկայացնում է պարզունակ մի գործընթաց, որը չի նպաստում նաեւ ընդհանուր խնդրի արդյունավետ լուծմանը։ Պարոն Նավասարդյան, ինձ մնում է միայն շնորհակալություն հայտնել ձեզ ձեր տեսակետների, հնչած կարծիքների մասին։ Շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ նույնպես հաջողություն։ Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր տեսակապով, քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանը, իսկ ես այսքանով ավարտում եմ իմ աշխատանքը առաջինի եթերում, իմ այսօրվա աշխատանքը առաջինի եթերում, կհանդիպենք։